Շատերի սիրելի ֆուտբոլը ծնվել է հազարավոր տարիներ առաջ։ Ըստ պատմաբանների, ֆուտբոլի նախատիպերը գոյություն են ունեցել դեռևս մեր թվարկությունից առաջ 2500 թվականից։ Օրինակ, հին Չինաստանում խաղում էին ճուկե կոչվող խաղը, որի հիմնական նպատակն էր մարզել զինվորներին։ Հին Հունաստանից ու Հռոմից գնդակախաղի մի քանի տեսակների մասին են հիշատակվում, որոնք հավանաբար հանդիսանում են ժամանակակից ֆուտբոլի ու ռեգբիի նախատիպերը։ Բայց ամեն ինչ փոխվեց 19-րդ դարի Անգլիայում, երբ ստեղծվեցին պաշտոնական կանոնները, հիմնվեցին առաջին ասոցիացիաները։ Արդեն 20-րդ դարում ֆուտբոլը դարձավ համաշխարհային խաղ։ 1904-ին ստեղծվեց FIFA-ն, 1930-ին Ուրուգվայում անցկացվեց աշխարհի առաջին առաջնությունը։ Իսկ հետո սկսվեց ֆուտբոլի բրազիլական շրջանը։ Բրազիլացիները ֆուտբոլը վերածեցին արվեստի, ֆուտբոլին տվեցին ոճ, հմայք ու մոգություն։ Այսօր ֆուտբոլը պարզապես սպորտ չէ, այն աշխարհի համընդհանուր լեզուն է, որը միավորում է մեզ բոլորիս։ Մեկնաբանություններում գրեք, որ թիմին ու երկրին եք երկրպագում, եւ հետևեք էջին, միասին շրջենք ժամանակի միջով։